شغلي شغلي كيكات Sengalis.
さん。Շենքի մոտակայքում ենք, այստեղ իրավիճակը սկսում է լարվել, մոտ 1 ժամ է դիմադրության շարժման մասնակիցները շրջափակել են կառավարական 3-րդ շենքը, թույլ չեն տալիս աշխատակիցներին մուտք գործել կամ դուրս գալ շենքից, ավելի մանրամասն հաջորդիվ կանան մեր հեռուստադիտողները, այստեղ ոստիկանների եւ քաղաքացիների մեջտեղում կենթանի վահան են կանել անդիմադիր պատգամավորները դիմադրության շարժման մասնակիցները Oh, no! Oh, no!
Ich habe mich nicht mehr so gut gemacht.